Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Խաչմերուկն է։ Եվ այս պահին ես հեռուստաէկրանների մոտ եմ ուզում հրավիրել թատերասեր մեր հեռուստադիտողներին, քանի որ հոկտեմբերի 6-ին Լանթերման աուդիտորիումում հիանալի մի կատակերգություն ենք վայելելու բոլորս միասին, մի հիանալի ներկայացում է ժամանել Հայաստանից։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնների դերասաններն են ժամանել և ներկայացման վերնագիրն է լինելու «Խնայեցեք տղամարդկանց», շատ շուտով ինձ հետ տաղավարում կլինեն նաև տաղանդավոր դերասանները, ներկայացման մաս կազմող, և զրուցելու ենք հենց հոկտեմբերի 6-ին կանալիք այդ թատերական հրավառության մասին։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Խաչմերուկը և ինչպես նշեցի, այս շաբաթվա իմ թեման լինելու է հոկտեմբերի 6-ին կանալիք «Խնայեցեք տղամարդկանց» ներկայացումը, և այդ առիթով ինձ հետ տաղավարում հյուրընկալվել են Արմինե Վերմիշյանը և Համլետ Գյուլզադյանը, տաղանդավոր դերասաններ, ողջույն և բարի գալուստ, Միացյալ Նահանգներ։ Շատ մեծ ուրախությամբ եմ հյուրընկալել ձեզ իմ տաղավարում, նման հետաքրքիր վերնագրով ներկայացումը բնականաբար շատ ու շատերին է նաև հետաքրքրելու, և ինձ շատ հետաքրքիր է արդյոք ինչ դերասանական կազմ է ժամանել Հայաստանից էստեղ։ Արմինե, առաջին հարցս ձեզ, գիտեմ, որ դուք երկուսդ եք այսօր կարողացել ներկա գտնվել, բայց շատերն են ժամանել, կպատմեք այդ մասին։ Բարի ձեզ։ Շտապ եկել ենք ձեզ մոտ, ուրեմն ասեմ, որ Վանաձորի Հովհաննես Աբելյանի պետական դրամատիկական թատրոնի առաջին անգամ է թատրոնը Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մեզ համար, յուրաքանչյուրիս համար շատ պատասխանատու պրոցես է այս ամեն ինչը, որովհետև մենք եկել ենք մի վայր, որտեղ Հայաստանից մի մասնիկ կա, թե մեզ համար և հուսով եմ, թե հանդիսատեսի համար շատ կարևոր հանդիպում ա լինելու, և ես չեմ կասկացում, որ հանդիպումը պիտի լինի ջերմ, նաստալգիա լցված, մենք սիրով և ամենայն պատասխանատվությամբ կսպասենք բոլորին հոկտեմբերի 6-ին։ Այո, իսկապես դուք նշեցիք, որ առաջին անգամ է Վանաձորի պետական թատրոնը էստեղ հյուրախաղերի, ես վստահ եմ, որ սա առաջինն է, բայց լինելու են նաև շատ այլ հյուրախաղեր, որովհետև կարծես նոր շրջան հիմա մտած լինի Վանաձորի պետական թատրոնը, որովհետև մեծ վերանորոգումների մեջ է, մեծ նոր շնչառություն է ստացել թատրոնը, ինչի առիթով շնորհավորում եմ ձեզ բոլորին, մեզ բոլորիս, որովհետև դա նաև մեր հերթական հաղթանակն է մեր ազգի մշակութային տեսանկյունից։ Համլետ, հաջորդ հարցը ձեզ կխնդրեմ ներկայացնեք հենց կոնկրետ այս «Խնայեցեք տղամարդկանց» ներկայացման ստեղծման պատմությունը, որքան ժամանակի այն արդեն բարձրացել է բեմ և հանձնվել հանդիսատեսի դատին, և ընթացքը, որ տեղերով շրջագայելուց հետո այն հասավ Լոս Անջելես։ Մեծ հաճույքով ուրեմն ասեմ, որ այո, դուք նկատեցիք, որ թատրոնը նոր փուլ է, ընդհանրապես տարի ու կես է արդեն մենք ունենք նոր տնորեն, որը երիտասարդ, նոր այսպես բավականին հետաքրքիր մտքերով, ավյունով լի, գեղարվեստական ղեկավարի հետ այսպես ասած թև-թևի ուսուսի տված ամեն ինչ անում են թատրոնի համար, ինչ վերաբերում է այս ներկայացմանը, ներկայացումը ընդհանրապես տարի ու կես է ինչ գոյություն ունի, և անցյալ տարի մայիսին մենք հրավեր ստացանք ուրեմն Ռուսաստանի Դաշնության երկու քաղաքներից ներկայացում տանելու հետաքրքիր կոմեդիա, և թատրոնի գեղարվեստական ղեկավարի և տնորենի որոշմամբ այս ներկայացումը բեմադրվեց, և մենք մեկնեցինք Ռոստով և… Որտեղ պրիմիերան տեղի ունեցավ։ Այո, այո, պրիմիերան տեղի ունեցավ հենց Ռոստովում, և որից հետո տեղափոխվեցինք անապա քաղաք։ Այսպես բավականին հետաքրքիր, ինչպես Հայաստանից դուրս գտնվող յուրաքանչյուր հայերը, ջերմ ընդունելություն, կարոտած, այսպես ամեն ինչ շատ հետաքրքիր, որից հետո, վերադառնալուց հետո որոշվեց, որ
ներկայացումը պետք է մտնի խաղացանք եւ ինչու՞ չէ խաղանք նաեւ Հայաստանում։ Ասեմ, որ բավականին հետաքրքիր ձևափոխություններ եղավ, մի քիչ ավելի այսպես կազմը մեծացավ, պարողներ եւ այլն եւ այլն, եւ հիմա մեծ հաճույքով խաղում ենք նաեւ մեզ մոտ Վանաձորում, հանդիսատեսը սիրում է մեզ, մենք էլ հանդիսատեսին։ Այսպես փոխադարձ սիրո եւ արվեստի մտնոլորտում, այսպես ասած, արդեն տարի ու կես մոտավորապես բեմ է բարձրանում Խնայեցեք տղամարդկանց ներկայացումը։ Սիրելի հեռուստատեսողներ, իսկ հիմա արդեն հոկտեմբերի 6-ին Լանթերման աուդիտորիումում մնացեք մեզ հետ։ Լոս Անջելեսի հայ-ամերիկյան երաժշտական թատերական միությունը ներկայացնում է Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի Խնայեցեք տղամարդկանց երաժշտական կոմեդիա։ Իսկ թե ինչ տեղի ունեցավ հետո, կիմանաք ներկայացման օրը՝ հոկտեմբերի 6-ին Լանտերման աուդիտորիումում։ Խնայեցեք տղամարդկանց։ Համլետ բեմադրիչ ռեժիսորի եւ սցենարիստի անունները կխնդրեմ նշեք, ներկայացնենք մեր հերթը։ Ուրեմն պիեսը գրել է մեր հայրենակիցը Արմեն Ծովակը, ասեմ, որ նրանից մենք նախկինում ունեցել ենք եւս մի շատ հետաքրքիր պիես, Վերադարձիր Ստելլա, որը բավականին երկար ժամանակ մնաց բեմի արտակի վրա, դա նախկինում էր դեռ սովետ ժամանակներում, իսկ հիմա Խնայեցեք տղամարդկանց ներկայացումը մի քիչ այսպես ժամանակակից դարձնելու համար Արմեն Ծովակի տարբերակի վրա աշխատել է նաև հենց ինքը բեմադրող ռեժիսոր, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Վահե Շահվերդյանը։ Ահա, այ հետաքրքիր է կերպարային տեսանկյունից ինչ ականկալել ձեզանից երկուսից։ Կխնդրեմ Արմինեն մի փոքր նկարագրի իր կերտած կերպարը, արդյոք դա միայն մեկ կերպար է այս ներկայացման համար, եւ ինչպես է ստացվել մարմնավորել այն, կային արդյոք դժվարություններ, թե միանգամից ստացվեց։ Կերպարը բավականին հետաքրքիր է իր գունային կողմերով։ Կին, որին որ մարմնավորում եմ, ինքը շատ խարիզմատիկ էությունն է, կողմերից մեկը նրա քաղքենիությունն է, ստիպում է ամուսնուն, որպեսզի իրենց աղջկան ամուսնացնենք նախարարի որդու հետ, կյանքը ավելի բարեկեցիկ դարձնելու համար։ Արմինե, զգուշ, գաղտնիքներ ենք բացում, արդեն գաղտնիքներ ենք։ Իսկ ամենակարևորը այս պարագայում, դե մինչ այդ իմ խաղընկեր անմիջական եղել է այլ արտիստ, իսկ Միացյալ Նահանգներում ես, չգիտեմ, պատիվ ունեմ բեմ բարձրանալու Վահե Շահվերդյանի հետ, շատ, չգիտեմ, ինձ համար դա մեծ իրադարձություն է, որովհետև ինքը ինձ համար հանճարեղ մարդ է, այսպես ասած, մեծ անուն արտիստ, օրինակ։ Այո, եւ իր հետ բեմում խաղալը երևի թե ոչ բոլորին է հաջողվել, ու այսօր ես պատիվ ունեմ իր հետ խաղընկերոջ դերում լինել։ Եվ մենք էլ պատիվ ենք ունենալու վայելել նրան բեմում որպես նաև դերասան, չէ՞։ Իսկ Համլետ, ձեր կերպարի մասին խոսելիս, ես մինչ իմ կերպարին անցնելը ես ուզում եմ ասել մի փոքրիկ այսպես ինֆորմացիայի կարգով տամ, որ ներկայացումը երկու գործողություն է, առաջին եւ երկրորդ գործողություն կա։ Ներկայացման ընթացքում 3 տարբեր ընտանիքների պատմություն է։ Ահա։ Մեկը մյուսի հետ բացարձակապես կապ չունեցող 3 ընտանիքներ են, ասեմ, որ առաջին ընտանիքի տիկինը նստած է ինձանից ձախ, երկրորդ ընտանիքի հետ ես անմիջապես կապ ունեմ, ճիշտ ասած չգիտեմ, բացեն գաղտնիքները։ Գովազդից հետո կբացեն գաղտնիքը, մի փոքրիկ, հա՞։ Դե լավ, միջև գաղտնիքները բացելը, ասեմ, որ իմ կերպարի հետ կապված ես, այսպես ասենք, ես երևի թե փորձնական կամ փորձարարական տարբերակով մտա այս ներկայացման մեջ եւ մնացի այս ներկայացման մեջ, ինձ այսպես առաջարկեցին սկզբում
Փորձել եւ անհրաժեշտ էր համարձակություն, հետո կնշենք թե ինչու, եւ պաստորեն ելել այդ համարձակությունը եւ ստացվել է, որ արդեն այսքան ժամանակ եկա։ Իսկ երրորդ ընտանիքը ինչի՞ էր։ Երրորդ ընտանիքը դա ուրեմն երեք հոգի են, ամուսիններ եւ իրենց հարևանուհին, որը որ մեծ ցանկություն ունի դերասանուհի դառնալու, իսկ թե ինչու են այսպես բաժանման, ինչու են բաժանվում, այդ խնդիրները առաջին, երկրորդ եւ երրորդ ընտանիքների կանայք իրենց ամուսիներից, երևի թե չբացենք։ Այո, դա էլ արդեն է, այդ օրը հանդիսատես արդեն իսկ մեծ հետաքրքրասիրությամբ, այսպես սպասելու է հոկտեմբերի 6-ին, ցիելի հեռուստադիտողներ, կարճ դադարից հետո մենք շարունակենք մեր զրույցը։ Los Angeles-ի հայ-ամերիկյան երաժշտական թատերական միությունը ներկայացնում է Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի «Խնայեցեք» տղամարդկանց երաժշտական կոմեդիա։ Իսկ թե ինչ տեղի ունեցավ հետո, կիմանաք ներկայացման օրը՝ հոկտեմբերի 6-ին Լանտերման Աուդիտորիումում։ «Խնայեցեք» տղամարդկանց։ Սիրելի հեռուստադիտողներ, շարունակվում է խաչմերուկը եւ ես շարունակում եմ իմ հարցազրույցը Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանների հետ՝ Արմինե Վերմիշյան եւ Համլետ Գյուլզադյան։ Եվ այսպես խնայեցեք տղամարդկանց արդեն որոշ չափով կարողացանք ճակերտները բացել մեր հեռուստադիտողների համար, փաստորեն 3 տարբեր ընտանիքների ապահարզանի պատմությունն է, այսպես ընտանեկան կոնֆլիկտ է տեղի ունենում, որը տեսնենք այդ օրը հոկտեմբերի 6-ին պարզ կլինի, թե ինչ եզրահանգման, ինչ լուծման է գալու, արդյոք այդ 3 կիսադժբախտ ընտանիքները բաժանման գալու են, թե վերջի վերջո խնայելու են իրենց տղամարդկանց, հայտնի չէ։ Բայց շատ հետաքրքիր է, մենք կանգ առանք փաստորեն կերպարների վրա եւ հենց մասնավորապես ես խոստացա հեռուստադիտողներին, որ Համլետի կերպարը մի քիչ ճակերտները բացելու են։ Հետո կբացենք, լավ, գովազդի եղավ, խոստացել ենք, պետք է անենք, այո։ Խնդիր չկա։ Ուրեմն Ռուսաստանի Դաշնություն մեկնելուց առաջ, ավելի շուտ բեմադրության ընթացքում, ռեժիսորը Վահե Շահվերդյանը, իսկպես ինչ-որ շատ հետաքրքիր կին էր պատկերացնում երկրորդ ընտանիքի զոքանչի դերում։ Եվ փորձեց մի դերասանուհին, այսպես շատ կանացի դերասանուհի էր, մի քիչ ավելի կոպիտ եմ ուզում ռեժիսորի պահանջներ դա, մի քիչ ավելի այսպես համարթավարի, մի քիչ այսպես ավելի վայրենի եւ այլն, այս կոմենկոմ, այսպիսի խոսակցություններ եւ 1, 2, 3 անգամ ռեժիսոր դերասան այդ խոսակցության ժամանակ մեր դերասաններից մեկը շատ պատահաբար ասեց, իսկ ինչ կլինի, եթե կնոջ փոխարեն խաղա տղամարդ։ Որպեսի համատեղվի այդ կոպտությունը։ Եվ հարգելիս չեք պատկերացնում, ինչքան հաճելի է ռեժիսորի համար, երբ դերասանը միտք է տալիս։ Իսկ Վահե Շահվերդյանին առավել եւս։ Նա պաշտում է այսպես էքսպերիմենտներ անել տարբեր տեսակի։ Ու այսպես շատ հետաքրքիր նայեց, ասեց, իսկ ինչու ոչ, հետաքրքիր միտք է, իսկ ով, այսպես 4 կողմը նայեցին, ասեցին, այո, օրինակ Համլետը։ Դա պաստորեն դավադրություն էր փոքրիկ, այսպես կոչենք։ Ես այսպես ճիշտն ասած ասեցի, հա, բայց ինչու ես, այսքան տարի թատրոնում աշխատելով եւ այլն, այսպես հանկարծ որոշեցի, որ ես պետք է խաղամ կին եւ առավել եւս զոքանչ ժամանակներ եկել Համլետ։ Երևի Դասթին Հոֆմանն էլ ահագին տարիներ նկարահանվելուց հետո որոշեց Թուտսիում կերպարանափոխվել։ Եվ Շավրդյանը այն առաջարկեց Համլետ, միգուցե մի փոքրիկ էսպես էքսպերիմենտ անենք։ Լավ, արի պայմանավորվենք, Ռուսաստանում կխաղանք, եթե տեսնենք, որ հանդիսատեսը այն միտքը, որը որ մենք դնում ենք, ընդունեց, կշարունակենք։ Հակառակ դեպքում կհրաժարվենք այդ մտքից։
Եթե անկեղծ ասեմ, ես շատ եի ուզում գնալ Ռուսաստան հյուրախաղերի։ Նույնիսկ այդ նախապայմանով համաձայնվեցինք եւ համաձայնվեցի։ Որպես պրոֆեսիոնալ դերասան։ Շատ եմ սիրում մեր թատրոնի հետ դուրս գալ հյուրախաղերի, որովհետեւ չեք պատկերացնում, ինչքան հետաքրքիր է։ Ի դեպ, ձեր ընկերների հետ հրավիրում ենք մեզ մոտ, որտեղ որ մենք հիմա մնում ենք։ Եկեք ընդամենը կես ժամ մեզ հետ շփվել ու կհասկանաք, թե ինչքան է դա։ Տրամադրություն, ինչպեսի շնորհակալություն անպայման։ Եվ ուրեմն Ռուսաստանի հյուրախաղերից հետո, երբ մենք վերադարձանք, հաշվի առնելով իմ զբաղվածության չափը, որ ես որոշակի հաճախականությամբ դուրս եմ գալիս երկրից, տարբեր երկրներ գնում եմ, ես խնդրեցի, որպեսզի ինձ փոխարինող պատրաստեն։ Եվ իմ ու բեմադրող ռեժիսորի, որը նաև մեր թատրոնի գեղարվեստական ղեկավարն է, մեր երկուսի հարցազրույցից ես շատ տխուր դուրս եկա։ Պարզվեց, որ ես պետք է մենակ խաղամ այդ դերը։ Հիմնական դերակատար։ Այո, ես դառնում եմ հիմնական դերակատար։ Եվ Հայաստանում, եւ Ռուսաստանում, եւ շրջակայության հնարավորություններ։ Եվ Միացյալ Նահանգներում, եւ ընդհանրապես, եւ եթե մի քիչ անկեղծանամ, ես այսօր այնքան ուրախ եմ, որ ինձ փոխարինող չկար եւ դա ես եկա Միացյալ Նահանգներ։ Դուք եւ այն զոքանչը, որին մարմնավորում եք, եկան Հասան Միացյալ Նահանգներ։ Բայց ինքան լավ զոքանչա, չեք պատկերացնում։ Հիմա շատ փեսաներ մտածում են, ասում են, բայց զոքանչի լավը լինում է։ Սիրելի հերոստատիտող, շատ սիրելի տղամարդիկ, եթե նայեք այս ներկայացումը եւ առավել եւս իմ մարմնավորած զոքանչին, դուք ինքան շատ կսիրեք ձեր զոքանչին։ Այնքան շատ հարգելի զոքանչներ, վերցրեք ձեր փեսաներին եւ համեցեք, ու դուք կտեսնեք ձեր հարաբերությունները ինչպես են կտրուկ փոխվում դեպի լավ։ Ահա, իսկապես շատ ակտուալ թեմաներ են երեք շոշափվելու այդ օրը, հոկտեմբերի 3-ին Լանթերմանի բեմի, շնորհակալություն, արդեն 3 անցյալում էր, արդեն հոկտեմբերի 6-ին Լանթերման թատրոնի բեմում, սիրելի հեռուստատեսողներ, տոմսերի համար զանգահարելու եք Ticket.me-ից, դուք հեռախոս համարը տեսնում եք ձեր հեռուստաէկրաններին, եւ այսպես նշենք անպայման, որ սա երաժշտական կատակերգություն է, որ իր տեսակով, իր ժանրով եւ ինչը բնականաբար իրենից ենթադրում է երգ, պար եւ այդ ամեն ատրիբուտիկան, որը նման ներկայացումները ենթադրում են։ Այ ինչ երաժշտություններ են ներառված, ով է երաժշտական տեսանկյունից աշխատել ձեզ հետ եւ պարային բեմադրիչի մասին խոսք է։ Ասեմ, որ երաժշտությունը միավոչ չէ, կամ այսպես ասած, ինչպես ասենք, մեգլադի վրա չէ, կան շատ ուրախ, մի քիչ էսպես մելանխոլիկ, մի քիչ էսպես եւ այլն եւ այլն։ Այո, միանշանակ այդպես է, եթե երաժշտական կոմեդիա է, այնտեղ պետքա գերիշխի երաժշտությունը, երաժշտությունը պարի տեսքով, երաժշտությունը երկի տեսքով, այս դեպքում երաժշտությունը պարի տեսքով։ Երկի տարբերակներ չկան, բավականին էսպես ամբողջ դերասանախումբը, ամբողջ ներկայացման ընթացքում բեմ արտակի վրա է, ֆորման այնպես է արված, որ հավաքվել են այսպես մարդիկ եւ պատմում են մի ընտանիքը, պատմում է մյուս ընտանիքին իր ընտանիքի դժբախտությունը, այս ընտանիքը պատմում է մյուս ընտանիքին իր ընտանիքի դժբախտությունը եւ այսպես շարունակ, թե ինչ կոնֆլիկտներ կան իրենց մեջ։ Եվ այդ ամբողջ ընթացքում բեմ արտակի վրա է, եւ երբ որ առաջին ընտանիքն է արդեն ներկայացնում իր ընտանիքի պատմությունը, երկրորդ եւ երրորդ ընտանիքի անդամները բեմ արտակի վրա երբեմն պարում են, անցումներ են անում երաժշտական, այսպես, որոնք որ երաժշտական, այսպես ասեմ, ոչ թե երաժշտական անցումներ են կամ ինչ-որ դրամատրություն են ստեղծում, այլ ավելի խիստ դրամատրության հետ շարժում են։ Սա շատ ակտիվ երևում է երրորդ ընտանիքում, որտեղ այնտեղ բոլորը ոչ մի պահ չեն հասցնում նստել։ Երկրորդ ընտանիքում մի քիչ ավելի пассив է, որովհետև այդպես է թելադրում, այդպես է թելադրում պիեսը, եւ առաջինում, ի դեպ ասեմ, որտեղ հենց հանդես է գալուս այո, Արմինեն, բավականին ակտիվ պարային տեսարանների մասնակից, եւ այսպես ասեմ, կարծում եմ բոլորս էլ ակտիվ ենք Համլետ։ Դե, ինքան եմ, ես էսպես հատկապես դու։ Դե, ես էսպեսի հնարավորություններ չունեմ կառուցվածքի եւ այլը եւ այլը, որպեսզի այդպես
գեղեցիկ պարերի մեջ մասնակցել, բայց հնարավորությունների սահմաններում ծաղկեցնելու եք այդ օրը տանդերմանը։ Այո, ասեմ, որ մենք էլ բացի չենք պարերից։ Արմինե, ձեր կարծիքով որպես դերասանուհի, արդյոք յուրաքանչյուր ներկայացում իր մեջ պետք է կրի որոշակի դաստիարակող կամ խրատող կամ սովորեցնող ինչ-որ մի ինչ-որ տեսանկյուն, թե առհասարակ նման հատկապես կատակերգությունների դեպքում ուղղակի պետք է գալ եւ լիցքաթափել գնալ տուն։ Չէ, իհարկե, ինչ որ խորուրդ պետք է լինի, կապ չունի ժանրը, կարծում եմ, չնայած դա յուրաքանչյուրի ընկալումից է, ինձ համար կոնկրետ նայած դեպքում, ես եթե որպես հանդիսատես հայտնվեմ դահլիճում, կախված է այդ օրը ինչ հոգեկաններ աշխարի մեջ կլինեմ, երևի թե, բայց իհարկե միանշանակ ուսուցողական կողմ էլ ունի այդ ամեն ինչը եւ նաեւ ռելաքս կողմ էլ ունի։ Նու հաճելին օգտակարի հետ համատեղել, փորձենք համատեղել հենց թատրոնի միջոցով, սիրելի հեռուստատեսողներ, ես անչափ շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր պատասխանների համար եւ հաջողություն եմ մաղթում հոկտեմբերի 6-ին Լանթերմանում առաջին անգամ Լոս Անջելեսում բեմ բարձրանալու եւ նման հետաքրքիր ներկայացմամբ հանդես գալու հարցում։ Շատ շնորհակալություն, ասեմ, որ խումբը բավականին լուրջ պատասխանատվությամբ է մոտենում, մենք ծանոթ չենք հանդիսատեսի ճաշակին, բայց շատ լսելով, իմանալով հանդերձ, համոզված եմ, որ նրանց ոչ միայն դուր կգա, այլև դահլիճից յուրաքանչյուրը կհեռանա իր հետ տանելով բավականին շատ դրական լիցքեր, քանի որ թեման ինքն իրենով շատ արդիական է մեր օրերի։ Այո, մեր օրերի եւ գողունակություն եւ քրատական որոշ բաներ։ Շատ բարի դեին, սիրելի հեռուստատիտողներ, այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը, իսկ մենք արդեն կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հաջողություն։ Խնայեցեք տղամարդկանց։